Պրոֆեսոր Արմեն Չարչյանի մասնագիտական արհեստավարժության, մատաղ սերնդին փոխանցվող գիտելիքների, օրթոպեդիան Հայաստանի Հանրապետությունում անմրցելի դարձնելու, վիրահատարանում իրականացվող բազում սխրագործությունների մասին հասարակությունը մեկ անգամ չէ, որ լսել է, տեսել, իսկ պրոֆեսորի վերանշված արժանիքների խոսում վկաներն էլ նրա պացիենտներն են։ Իսկ ինչպիսինն է պրոֆեսորը մասնագիտական և մարդկային սխրանքի սահմանակցում։ Ինչի մասին է լրում։ Ինչից է ամենաշատը վախենում, ինչը երբեք չի ների, ինչի մասին երբեք չի բարձրաձայնի, ինչ իրադարձություն է եղել, որն ամբողջությամբ փոխել է պրոֆեսորի կյանքի հունը։ Այս և այլ հարցերի շուրջ առաջին անգամ բլից հարցազրույցի շրջանակում անկեղծանում է Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Արմեն Չարչյանը։ Միտք, որն առաջինն է ծագում արթնանալիս։ Ես կենդանի եմ։ Իր որը միշտ ձեզ հետ է։ Ժամացույց։ Արտահայտություն, որն անում եք շատ հաճախ։ Այ, իմ արտնչեղտը գիտություն։ Ձեր ամենատարօրինակ սովորությունը։ Ամենատարօրինակ սովորությունը սովորություն չունենալը։ Դերևս ամենատարօրինակ սովորությունը, որ սովորություններ չունեմ։ Մի բան, որը երբեք չեք անի։ Դավաճանություն։ Սուտ դավաճանություն։ Թեմա, որի շուրջ անդադար կխոսեք։ Արվեստ, գեղեցկություն, սեր, ասեմ, որ բժշկությունը նույնպես արվեստ է, դասվում է արվեստների շարքում։ Ինչի մասին երբեք չեք բարձրաձայնի։ Դերևս ամոթի։ Ինչից եք վախենում։ Դավաճանությունից, կեղծիքից։ Մարդ, ով գիտի ձեր բոլոր գաղտնիքները։ Ես եմ։ Բոլոր գաղտնիքները ես գիտեմ։ Գերակշռող մեծամասնությունը իմ կյանքի գաղտնիքների գիտի կինս, ես ինքս շատ փակ մարդ եմ, հետո շատ քչերը գիտեն։ Պետրոս Դուրյանի լճակը, Անհրդեհ կա ոչ Մատյան։ Իրադարձություն, որը փոխել է ձեր կյանքի հունը։ Զավակներից ծնունդը։ Որտեղ և ու մոտ ցանկանայիք, որ ժամանակի մեքենան ձեզ տաներ։ Առաջ թե հետ։ Ոնց ուզեք։ Ցանկանայի, որ տաներ առաջ, հետ չտաներ։ Իսկ ինչ կլինի 100 տարի հետո, 200 տարի հետո, այդ դեռևս չգիտենք։ Ում եք դիմում, երբ հուսահատեք։ Շատերն ասում են, որ Աստծուն են դիմում, երբ հուսահատեմ, բայց ես երբեք չեմ հուսահատվում, որտեղ ես Աստծուն դիմում եմ մինչև հուսահատվելը, և դրա համար ինձ չի թողնում, որ հուսահատվեմ։ Ում եք ամենից շատ կարոտում։ Ծնողներիս։ Ում եք վերջին անգամ ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Վերջին անգամ երեկոյան դստերս և կնոջս։ Երեք գիրք, որոնք խորհուրդ կտաք պարտադիր կարդալ։ Շատ են, երեքով սահմանափակվել հնարավոր չի։ Մեկը։ Ավետարան, երկրորդ, Իլֆ Պիտրով, Իլֆ Պիտրով է սեղինակներին ասեմ, Բերնարդ Շոու, Թումանյան։ Եվ վերջում շարունակեք նախադասությունը, չեք սիրում, երբ կինը… Երբ կինը տղամարդ է։ Կյանքում ձեզ հասկանալու համար դիմացինը պետք է… Գոնե ինձնից ավելի խորը և խորիմաստ ու զարգացած լինի։ Երբեք չեք ների։ Դավաճանությունը, չեմ ների միջակությունը, չեմ ների կեղծիքը, ընդհանրապես ես ներել չեմ կարող, ես գտնում եմ, որ ներելը դա Աստծո շնորհն է։
Da, ես դեռ չեմ հասել այդ մակարդակին, որ կարողանամ ներել. Եթե լինեիք ամենազոր? Ես ամենազոր ես չեմ կարող լինել, ամենազոր միայն Աստված լինել. Հավատում եք ձմեր պապիկի գոյությանը? Այո, այո, իրապես այո, հավատում եմ. Թող դա լինի ոչ ձմեր պապիկի տեսքով, կամ ոչ առանց Դյունանուշի, կամ, բայց տարեմուտը դա այդ սպիրալաձև զարգացման մի կետ է, որից որ նորից էլի կրկնակի հաշվարկ է սկսվում. Այդ առումով այո իհարկե։ Եվ ամփոփելով մեր զրույցը, ինչպես եք առհասարակ ամփոփում տարին և ինչ սպասումներով եք դիմավորելու 2024 թվականը։ 23-ը իհարկե 21-րդ դարի հայոց պատմության վատագույն տարիներ, երբեք այսքան ցավ, այսքան մորմոք, այսքան մտահոգություն մենք չենք ունեցել, այսքան կորուստներ չենք ունեցել։ Հույս ունեմ, որ սա մեր պատմության, այսպես ասած, մեր գոյատևության հատակներ, որ սրանից հետո պետք է սկսենք բարձրանալ վեր։ Եթե մի օր հանդիպեիք Աստծուն, ինչ կասեիք? Խոնարհվեի իր առջև և կասեի. Դատիր։ Շնորհակալ եմ.